Կյանքը վերադառնում է Ստեփանակերտ։ Հայտնել եմ եկել Ղարաբաղ։ Ուկելի եկավ։ Էս երկու ամիսա ուրիշ տեղ։ Գլխավոր հրապարակում տրամադրությունը ծանր է։ Թանձր մարախուղի մեջ մարդիկ փորձում են դասավորել այն, ինչ կարողացել են փրկել հանձնված տարածքներից։ 92 թույն նշանակած քարին դկացի անդղան դիսուրալ կեցանը 4 տարի շքեն կացալ, մինե կեցան 2 տարի սուզնեք կացան, մինե տեղափոխվալ եկան Շուշի տոն երկալալ, մենքը Շուշվայ դիսուրալ։ Երկրորդ անգամ տեղահանված այս կնոջ հուզմունքն ավելի շատ անորոշությունից է։ Ստեփանակերտում է չգիտի էլ ինչ հույսով։ Պատերազմը այս մարդկանց միայն տուն ու տեղից չէ, որ զրկել է։ Շատերը վերադարձել են Արցախ, որտեղ էլ չեն տեսնի որդիներին, ամուսիններին։ Առաջին ավտոբուսը Երևանից Ստեփանակերտ է շարժվել տարածքները հանձնելու նոյեմբերի 9-ի հայտարարությունից 5 օր անց։ Արցախցիները վերադառնում են ռուս խաղապահների ու ռազմական ոստիկանության ուղեկցությամբ։ Մեկ շաբաթում մոտ 4000 մարդ է հետ եկել։ Ռուսիա я хочу очень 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 спасибо сказать. Ուզում եմ շնորհակալություն հայտնել Ռուսաստանին, որ հիմա խաղաղապահները Արցախում են։ Մեզ համար շատ դժվար է, այստեղ վախով ենք ապրելու։ Ստեփանակերտի գլխավոր հրապարակում իրենց դիմավորում են օտարերկրյա լրագրողները։ Առաջին հերթին հարցնում, թե ինչ է զգում տարիների ստեղծածը գրչի մեկ հարվածով կորցրած մարդը։ Ոչինչ չենք զգում, մենք այստեղ ապրել վախենում ենք։ Միակ զգացումս այն է, որ իմ հայրենիքը ծախել են և դրան նպաստել է մեր շատ հարգելի նախագահը։ 44 օր անգամ արգելված զենքերով հրթիռահրետակոծված Ստեփանակերտը դառնում է նոր ու գուցե ավելի դժվար կյանքի խորհրդանիշ։ Գլխավոր հրապարակից այն կողմ ցավոտ տեսարան է։ Անկողնուցս ցած ընկա, աչքերս բացեցի, տեսա, որ տունս կորել է փոշու մեջ։ 5 րոպե հետո մի կերպ դուրս թռա պատուհանից։ Այս տղամարդը ռուս փրկարարներին պատմում է, թե ինչպես է փրկվել սեպտեմբերի 27-ին քաղաքին հասցված առաջին հարվածից, թե հետո քանի անգամ են հարվածել, չգիտի։ Արցախի քաղաքաշինության նախարարության աշխատողներն են հիմա նրա տան ավերակների մոտ։ Առաջինը կփորձենք փոխել կոտրված ապակիները, որպեսզի մարդիկ չմրսեն ձմռանը։ Ավելի բարդ կլինի այնտեղ, որտեղ շատ են ավերածություններն ու շինարարության կարիք կա։ Մարդկանց մի մասը ապաստանել է տուն ինտերնատում, տաք շորեր, աշխատանք, այստեղ ոչինչ չունեն, այս կանանց ունեցածը հադրութն էր։ Նոր կյանքի հույսը բացվում է Արցախի սրտից, ոչ մի օր չփակված հացի փռի պատին, դեռ հաղթելու ենք, պաստառնեմ։